Լիբանանի մշակութասեր Հանրության մեծ քոացումդալով հայացքի աշխարհահռչակ սոպրանո Հասմիկ Բաբյան 4-րդ անգամ լալով վերաթարցած է Լիբանան ելույթ ունենալու Լիբանանի Պետական Ֆիլհարմոնիկ նվագախմբի ինգերակցությամբ խմբավարությամբ մայստրո Հարութ Ֆազլյանի։ Երգչուհին իր գարկին ուրախություն արտահայտեց ցարցալ ելույթ ունենալու Լիբանանցի հանդիսատեսին համար, որ իր գարձիկով բավական խստաբան չէ։ Ես միշտ Լիբանանի հանդիսատեսը շատ խստաբան չէ, գրագետ եւ բանիմաց եւ այստեղ երկեմը շատ դուրունչ է, որովհետև այստեղ կան մեծ ավանդույթներ եւ սպասելիքներն էլ մեծ են եւ գնալով ավելի դժվարանում է պատասխանատվությունը։ Երկչույն հազիվ Լիբանան ժամանած արդեն իսկ սկսավ իր փորձերուն Լիբանանի ֆիլհարմոնիկ նվագախումբին հետ 5-7 օրվան համերգի մալուցվելիք ծրագիրը եզրագացնելու համար։ Հիմնական արիաներ իտալական հանրահայտ օպերաներից եւ մի քանի կտոր հայերեն երգեր փորձեցի այս անգամ որոշ նորություններ մտցնել ծրագրի մեջ, որովհետև արդեն 4-րդ անգամն է, որ Լիբանան եմ եւ պետք է որ մի քիչ թարմանա ծրագիրը։ Իսկ խոսելով Լիբանանի ֆիլհարմոնիկ նվագախումբին եւ խմբավար Հարութ Ֆազլյանի հետ իր հաջորդական գործածության մասին Հասմիկ Բաբյան ասավ. Հարութ Ֆազլյանին ես նոր չէ, որ ճանաչում եմ եւ շատ ուրախ եմ, պետք է ասեմ, որ սա շատ մեծ ճոխություն է, այսինքն մեկ ամբողջ համերգ ֆիլհարմոնիկ նվագախումբը դրամատրել մեկ երգչուհու, այսինքն շատ հաջելի է եւ անշուշտ որ հարուստ է այս պատճառով, շատ կարող է նվագախումբը, մեկ անգամին կարդացին Պրիվավիստա, ինչպես ասում են իտալերեն, առաջին տեսնելով նոթաները, եւ շատ բարյացակամորեն են դրամատրված։ Բնականաբար Սուրբ Հարութիան դոնին հաջորդող եւ ապրիլյան ոգեգոճման նախորդող այս յուրահատուկ համերգը աշխարհահռչակ երգչուհին համար ունի գրգնագի նշանակություն, որովհետեւ Անիգա գազմագերբված է համազգային հայ գրթականի մշակութային միության Լիբանանի շրջանային վարչության եւ հայ բարեգործական ընդհանուր միության մշակութային վարչության կողմէ։ Ընդհանրապես որտեղ որ միություն, համախմբվածություն կա, սա ողջունելի է եւ ճիշտ ծեր ասած զատիկի խորհուրդը, եւ նաեւ ապրիլ 24-ին մեր ցեղասպանության հիշատակի օրը ճիշտ այդ պատկանն է հայ ժողովրդին միանալու, համախմբվելու, միասին գործելու, իրար ներելու, իրար սիրելու եւ ներողամիտ գտնվելու, եւ ավելի մեծ ծրագրեր կարող են իրականացնել։ Հուսամ այս սկիզբը լավ հիմնակար պետք է ելնա։ Աստվածային հրաշալի ցանով ոժդված միջազգային բազմաթիվ փեմեր նվաճած զանազան մրցանակներով եւ գոչումներով դիրացած Հասմիկ Բաբյան եզակի միակ ելույթով միջազգային ու հայկական երաշտական կոհարներու փարսորակ կատարումներով կներգայանա 5-7-12 ապրիլի երեգոյան ԴԲԵ-ի Էմիլ Լահոթանցա սրահին մեջ։